դերը գնում էին, որ եկեք ցույց տվեք։ Այսաղ ադրբեջանցին դաբրո բաժանվեց վ Ադրբեջան։ Այդ տեսեք Սյունիքը ոնց է մտնում Ադրբեջանի մեջ։ Տեսնում եք այ հոգնածներ, այ անհայրենիք, անհայաստան, այ թուրքի լամուկներ։ Սաղը թուրքի լամուկ եք, սաղը։ Արմեն Խաչատրյան, ուր ես, ուր ես։ Այ Բաբայան Նարեկ կոչված տռուսիկ։ Ես էիք ուզում Սյունիքի դարպասներին տեսնեք, դաբրո բաժանվեց վ Ադրբեջան, որոտանի ճանապարհն է, ուշադիր նայեք, ես էլ թուրքի լամուկի մեջ են անա։ Տեսնում եք թուրքերին հիմա, սաղը ասում եք թուրք չկա, այն Նիկոլիկ, Նիկոլիկ թուրք, սա քո ընտանիքն են հայոյում, թե քո չունես, հայրերիք չունես դու։ Սա մեր Սյունիքն է պատմական, էզնակը մենք պոկելու ենք, մենք էլ այդ Երևանում վերնգասների հետ կապ չունենք։ Այ անհայրենիքներ, ձեր տուն էլ ա գալու դա, ձեր տուն։ Տեսեք, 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 սա ձեր արածի, ձեր խոսացածի պատասխանն ա, տեսեք, տեսնում եք, տեսնում եք քարտեզը Ադրբեջանի, արա այ հոգնածներ, սա Ադրբեջանի քարտեզն ա։ Երևան, դու էլ ես մտնելու սրա մեջ, այ Երևանում բնակվող տաքուկ ձեր տանը վերընկացներ, այն որ կոմենտներ եք մենակ կարում գրեք։ Նիկոլ, պատասխան ես տալու, Նիկոլ, թասիպ չում ես, թասիպ, նույնիսկ ես հարց չէ, ռոժը ծռում ես, մերոնց վրա ես հարձակվում, դե տղամարդ ես արիստեղ, արի հաչա, արի հաչա, Նիկոլ, դավաճան ես, դավաճան ես, մի հատ եմ հայտարարում, սա որոտանի հատվածում է, սա մեր հողերն է, սա պատմական Սյունիքն է, որպեսզի իմանաք ձեր որ տեղ եմ ես գտնվում, այ Երևանա բնակներ, ես գտնվում եմ Սյունիք, Սյունիք Գորիսից, որ գնում ենք ծակեր կոչվող հատվածում, տեսնում եք, տեսնում եք որտեղ եմ ես, տեսեք, ուշադիր նայեք, այ Երևանա բնակ տաքուկ ձեր տներում վերնգածներ։ Դե իմ հայ մի հատ էլ նայեք, ուրեմ, տեսեք Ադրբեջանի քարտեզը, Գեղարքունիք դու էլ ես մտնում իրա մեջ, տես, այ անհայրենիք Նիկոլ, տեսեք, ուշադ, այ նրանք սաղ թուրք են, թուրք, տեսնում եք, թե էլի չեք տեսնում, այ շունը ձեզնից կարգին տղայա, այ անհայրենիքներ, Նիկոլ, դու անհայրենիք ես, Նիկոլ,